Ասում են, դեպի ամանոր գլորվող ժամերն ավելի են անկեղծացնում մեզ։ Հոգիդ ինքնաբուխ բարությամբ է պատում ու խիղճդ ազնվություն է ուզում։ Ու ծանր ու թեթև է սանում բարությանը չափը։ Բարության մասին այսօր, այո, շատ կխոսեմ։ Տարին եզրափակելու ու բարի տրամադրությամբ նոր տարվա շեմն անցնելու համար։ Տարին ավարտել ինձ համար նշանակում է ունեցած բարիքին եւս բարության մի շտրիխ գումարել ու աննկարագրելի ներքին բավականությամբ եմ համակվել, որովհետև հասցրել եմ այցելել իմ հաղորդման հերոսներից ոմանց ու իմ փոքրիկ անակնկալով գուցե հաջողվել է լուսավոր դարձնել նրանց օրվա գույները։ Գույներ, որ կարևոր է մանուկների համար ու ոչ միայն։ Ամանորի այդ տրամադրության ընթառաջ եկած Մայրություն հասարակական կազմակերպության նախագահն է մեր ուղեկիցը։ Մի բուրբարությունը ոչինչ չարժե, բայց կարող է աշխարհ փոխել։ Յոթամյա մխիթարը իր հորեղբոր փոքրիկ օգնականն է ու ոչ միայն։ Ես գիտում եմ զինվորն է իսել զինվոր դառնալան, որպեսզի հայրենիք պաշտպանեմ, էմի սոգնեմ։ Հորեղբոր մխիթարի ճանապարհն ընտրած տղայի երազանքները շատ են, բայց այս տարի որոշել է ծմեր պապիկից իր ընտանիքի համար առողջություն խնդրել։ Ծմեր պապիկին ես շատ եմ հավատում։ Մի օր եկալ ամերտոն մի հատ տրակտոր բերալ։ Հələ մենակ ծմեր պապիկի մասի ոտանավոր չեմ գիտում։ Ոչինչ, որ մխիթարը չարտասան է ծմեր պապի կամ ամանորի մասին, կարևորը հասցնում է ժամանակին հոգ տանել ու օգնել անկողնուն գանված հորեղբորը, ով պարապ մնալ չի սիրում։ Նրա քանդակների թեման հավատքն է, սերը, բնությունը։ Հավատքով ու հույսով ապրելը թերևս մեծագույն արժանիքն է մարդու կյանքում։ Բոլորին, մեր արցախցիներին, հատկապես մեր զգալիք նոր տարին շնորհավորում եմ։ Ցանկանում եմ ամենակարևոր առողջություն, երևի ամենալավ բաները, ով ամեն մարդ ինչ ցանկանում է իր կյանքում, թող այդ բանը կատարվի, այս գալիք նոր տարին, ով ինչ մտածում է, ոնց ուզում է, որ այս տարին անցնի, թող այդ սա իր սրտինը ցանկություններն է իրականան։ Ստեղծագործել նա վերսկսել է վերջերս։ Իդեպ, մխիթարի քանդակներից կարող եք պատվիրել նաև դուք, սիրելի հեռուստադիտողներ։ Իր այս արվեստով նա ընտանիք է կերակրում։ Նոր տարում նոր գույներ մաղթելով շտապեցինք Շուշեցի այլ մանուկների մոտ, նրանց հասցնելու մեր փոքրիկ նվերները։ Աշխարհում ինչքան երեխաներ կա ցանկանում խաղաղություն։ Ուրիշ էլ ինչ կարող է մաղթել 10 երեխաների մայրը, որոնցից 9 տղաներ են, ներկա ու ապագա զինվորներ։ Ես որ մեծան զինվոր ընդանալ։ Խաղաղությունն այս ընտանիքի բոլոր անդամների սրտովն է։ Շատ գեղեցիկ օջախ է, գեղեցիկ ընտանիք է, բազմազավակ, սիրուն առողջ երեխաներ են, և ուզում եմ ցանկանամ, որ այսպիսի ընտանիքներին աջակցություն ոչ միայն պետության կողմից լինի, այլ ժողովրդի կողմից, հասարակական կազմակերպությունների, բարերարների։ Այսօր մենք բարերարների անունից ենք եկել, SBS խանութների անունից, Արծվաբերդ խանութի տնորեն Գալա Կարապետյանի անունից, Grand Kendi խանութի ղեկավարության անունից, մեր հերոստատեսության աշխատողների անունից, մեր մայրության կազմակերպության անունից, բոլորը ինչ հնարավոր էր այսօր մենք ուզել ենք նվերներով մատուցենք Շուշի անապահով ընտանիքների բազմազավակ և ընտանիքների երեխաներին, շնորհավորենք և ցանկանանք նոր տարում միայն խաղաղություն, առողջություն և շատ այսպիսի տղաներ թողեցանան առողջ ապագա հայրենիքի պաշտպաններ։ Որոշեցին քանակնկալ մատուցել նաև Արցախյան ազատամարտի առաջին կարգի հաշմանդամ Շուշեցի Կարինային նույնպես։ Տոնական տրամադրությունը լավատեսությունը առկա են, ամանորը դիմավորելուն էլ գրեթե պատրաստ է Կարինեն։ Իդեպ, անցնող տարում նա հասցրել է վերանորոգել իր բնակարանը, տարվա պլանները կատարած է համարում։ Միևնույն ժամանակ շատ եմ ցանկանում, որ մեր ժողովուրդը բոլորը գործ ունենան, գործով զբաղված լինեն, աշխատեն, վաստակեն, ապրեն այնպես, ինչպես յուրաքանչյուր ուզում է, ինքը լավ բարվոք ապրի։ Ես շնորհակալ եմ մեր բոլոր ներկայումս բանակի, մեր բոլոր ծառայող տղաներից, շարքայինից մինչև գեներալները, բոլորից շատ-շատ շնորհակալ, բոլորին առողջություն եմ ցանկանում, որ կարողանում եմ մեր այս խաղաղությունը իրենք առ այսօր պահում են,
Uta astvas minchevesh karoganam pahe vor mer dimatsin mi kich inchi eni mes hamar harevan chkochmin mer hamar tshnami hamar mekna imanalo mer tshnamun ճանաչելու ճշնամու մենք պիտի զգոն լինենք ամեն վարկյան։ Զինակից ընկեր ընկերուհիներիս բոլորին առողջություն եմ աղթում, ցանկանում բոլորին նոր տարին շնորհավորում եմ, բոլորին ցանկանում եմ ամենամենալավ լավ բաներ, ով ինչ իրեն համար ուզում է թող ամեն ինչին հասնեն։ Բարեմաղթանքներին միանալ ու ավելացնել եմ ուզում, թող գալիք տարին միայն բարի գործերի ու հաջողության տարի լինի։ Ասում են հոգու համար բարությունը նույնն է, ինչ որ առողջությունը մարմնի, այն չի երևում, երբ ունես, և ամեն դեպքում այն միշտ բերում է հաջողություն։ Գուցե բարերար Գրիգորի Գրիգորյանի համար սա է կյանքի նշանաբանը։ Նախատոնական օրը նրան նորից հանդիպեցինք Ստեփանակերտից 1 գիշերօթիկում։ Դա արդեն դարել է տրադիցիոնի մեր մոտ։ Երրորդ տարին է, որ մենք ամանորի նախորին մեր խնդրանքով իսկ երեխաները ներկայացնում են իրենց ցանկությունը, ինչնավերներ ստանան նոր տարվա նախորդին, եւ մեծ ուրախությամբ հաճույքով այս ամեն ինչը ներում երեխաների հետ նվիրում, եւ մենք ինքներս շատ ուրախանում ենք նրանով։ Ցիվերկո Բերձոր գիշերօթիկ հաստատությունում երեք մենք որ բաժանում ենք նվիրատվությունները, 17 տարեկան տղա, որը մոտեցավ, ասեց, ես մյուս տարի ձեզ ուրիշ պահանջում ներկայացնելու, ուրիշ նվեր, դու ասեց, որ մյուս տարի ինքը ինձ գրելու է ոչ թե արձեր նվեր, այլ ինձնից պահանջելու աշխատանք, որովհետև 18 տարեկան լրանում է։ Իհարկե, ծառայությունից հետո կապահովենք եւ նաեւ աշխատանքով։ Օրինակ այսօր ես հասկացա, որ կա եւ ամուսնացող, հենց թիվ 1 գիշերօթիկ դպրոցում աղջիկ, որը որ գարնան ամուսնանալու է, եւ ես իմ ցանկությունն հայտնեցի կազմակերպել հարսանյաց հանդեսը։ Իհարկե, մանուկները մեծանում են, միշտ ես նրանց հետ խոսում եմ, պայմաններից շատ գոհ են։ Այժմ նոր մենք խոսակցություններ գնում, որ տեղափոխվել են մյուս տարի նոր գիշերօթիկ դպրոց, չեն էլ ցանկանում ստեղից հեռանալ, ասում են, ստեղ որ լավ է։ Ես համայն հայությանը եւ Արցախի մեր սիրելի հայրենակիցներին, իմ ընկերներին, իմ բոլոր հարազատներին ցանկանում եմ ամանորյա այս տոնի հեկապակցությամբ շնորհավորել, ցանկանալ քաջ առողջություն բոլորին եւ խաղաղ անամպ կապույտ երկինք։ Բոլոր երեխաները ստացան Ձմեր Պապիկից խնդրած նվերները, ու բոլորն էլ գոհ են առաջին հերթին ուշադրության համար։ Մեր բոլոր երեխաների անունից շնորհակալություն ենք հայտնում Գրիգոր Գրիգորյանին այս հիանալի նվերների համար, որ բերեն հատկապես այն, ինչ մենք էինք ուզում մեր սրտի ցանկությունը կատարել։ Սրտնան շնորհավորում ենք նրա ամանորդ սուբսունունդը եւ բոլոր նրանց, ով օգնել են նրանց գնելու այս նվերները մեր երեխաների համար։ Մենք շատ ենք ուրախանում այդպիսի ուշադրություններից, որ հատկացվում է մեր երեխաներին, եւ մեզ համար դա շատ կարեւոր է։ Մեր երեխաներին կրթօջախին, այստեղ աշատորնի անձնակազմին մաղթում եմ առողջություն, երջանկություն, անհոգ տարի։ Մեզ մոտ միշտ էլ շատ ուրախ է անցնում նոր տարին, ու նույնպես այս տարի էլ շատ ուրախ է անցնելու։ Եվ շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր ամեն օր գալիս են մեզ մոտ, ուշադրություն են հատկացնում մեր երեխաներին։ Ամեն տարի նոր տարվա նախաշեմին մեր բարերար ընկերները ծրագրեր են իրականացնում կապված արդյունավետ աշխատանքի սոցիալական արդյունախաղության համակարգում գործող գիշերօթիկ հաստատությունը խնամող երեխաների նկատմամբ մասնավորապես ներկայումս մենք ներկայ ենք գտնվում
մեր ուսուցաստաբանակ բարերար Գրիգոր Գրիգորյանի հետական կատարած բարեգործանը, որ արդեն շուրջ 3 տարի է իրականացում է, կատարելով բոլոր երեխաների ցանկությունները։ Շնորհակալություն ենք հայտնում մենք այդպիսի մեր բարերարներին եւ թող այդպիսի ծրագրերը շարունակական լինեն։ Օգտվելով առիթից շնորհավորում եմ բոլորին գալիք նոր տարին ծնունդը, ամանորը եւ ցանկանում հաջողություններ գալիք տարում։ Արագ-արագ սենյակները զարդարում ու նոր հյուրերի էին սպասում հաստատության ցաները։ Ահա եւ նրանք զինվորականներ են կրկին նվերների տոպրակներով։ Ծառայում եմ ուրեմն պաշտպանության բանակի Ասկերանի զորամասում, 34 հարյուրից զորամասում, որպես շտաբի պետ 3-րդ գումարտակի։ Այս նախաձեռնությունը եղել է մեր հրամանատարության կողմից, զորամասի հրամանատարի գնդապետ Հարությունյանի, ինչպես նաև ախտագծով տեղակալի փոխգնդապետ Քամալյանին, ու մեր ցանկությամբ մենք ուրախ ենք, ու նոր տարվա շեմին ցանկացել ենք մանկատան երեխաներին ուրախություն պարգևենք, ու շնորհավորում ենք իրենց գալիք նոր տարին եւ ամանորը, ցանկանում ենք նրանց անամպ երկինք եւ մեր կողմից ապահովված խաղաղություն։ Պատահական չէ այս հաստատության ընտրությունը, ասում է սպան, տղաների շատերը վաղը զինվոր կդառնան։ Մեր ներկայությամբ ու խրատներով մարտական ոգի ենք փոխանցում։ Այսօր սերմանում հայրենասիրությունը, ասում են նա։ Կարևոր է մեր կեցվածքը, մեր պահվածքը, մեր ներկայությունը, մեր խոսելաձևը, ամեն ինչը երևի ինձ թվում է ազդում է իրանց։ Նո մենք մեր հնարավորության սահմաններում մշտապես իրանց հետ ենք լինելու, ներկայանալու ենք, ու օգնելու ենք, մենակ ամանորը չի, ու տարբեր միջոցառումներին, մարտի 8-ին կփորձենք, ու տարբեր տոնական օրերին կներկայանանք։ Ամեն երեխայի համար առանձին նվեր, ու բոլորը համապատասխան, հա, տղաներին առանձին, աղջիկներին առանձին։ Այո, ինձ համար շատ հաճելի է զինվորների տեսակցությունը մեզ մոտ, կոլեկտիվի անդամներից կողմից շնորհավորում ենք բոլոր զին ծառայողների գալիք նոր տարին։ Ես տեսնելով զինվորական այս աշխուժությունը, ես իմ մեջ նաև մինք է ծակել, որ ես պիտի դառնամ իմ հայրենիքի պաշտպան, ես կդառնամ հակաօդային ռազմական ոստիկան։ Ես շնորհավորում եմ իրենց գալիք նոր տարին, ցանկանում եմ առողջություն, երջանկություն, երկար տարիների կյանք։ Ցանկանում եմ բոլոր աշխարհի երեխաներին, որպեսզի այս տարի գալիք նոր տարվան լինեն երջանիկ ու ուրախ, որպեսզի նրանց դեմքի ժպիտները չկորչեն։ Այսօր մի տեսակ շատ ստացվեցին բարի մաղթանքները, դա էլ բնական է, հատկապես հենց այսօրն է, որ բարությամբ են պարուրվում մեր սրտերը և անկեղծությունը ուզում ես նվիրաբերել բոլորին, ասել, որ սիրում ես նրանց, որ միշտ կհոգաս նրանց մասին։ Հենց այսպիսի խոստումներ են ոմանց կենարար ուժ տալիս, ամանորն այն տոներից է, երբ բոլորը լուսավոր են, ջերմ, մարդասեր։ Ջերմորեն իրար հետ հաց կիսելու այսպիսի առիթներ այս հարկի տակ շատ են ունենում տարեսները, հանգանակի խնամքի տակ գտնվողները այս տարի մի վերջին անգամ են համախմբել։ Սոցիալական առողջությունը ընդհանուր առողջության կարևոր մասն է կազմում, և սոցիալապես ակտիվացնելով նրանք իհարկե իրենց ավելի երջանիկ են զգում, ավելի լիակատ առանձնավորություն զգում և ավելի սոցիալապես այսպես ակտիվանում են, հենց որ սա մեր ծրագրի կարևոր մասն է, նաև կարևոր մեր գործունեությունն է իրականացնել այսպիսի հանդիպումներ, որ նրանց հնարավորություն կտա իրար հետ շփվելու, այսպես սոցիալապես ակտիվանալու և իհարկե ավելի լիարժեք մարդ զգալու։ Սովորաբար շատ են ուրախանում և շատ սպասում են մեր միջոցառումներին, այս վերջին օրերին մի քիչ ավելի пассив էին, մեր ամեն 3-7 օրը սովորաբար 10-15 հոգի են գալիս, բայց մի քիչ пассивացել են, չի գիտեմ եղանակային թե ինչ պատճառներով, բայց հիմա կարծես թե արդեն նորից ակտիվացել են։ Գիտեք, մենք բոլորս երևի հոգոխորքում մի քիչ երեխա ենք և բոլորս այդ հավատ ունենք, որ նոր տարին ինչ-որ մի խորհրդավոր բան պիտի բերի, ինչ-որ կարևոր բան պիտի բերի, և կարծում եմ բոլոր տատիկներն էլ երեխա են հոգոխորքում, քանի որ այս տարիքում հիմնականում առողջությունն է նրանց երազանքը, մենք էլ նրանց մաղթենք հիմնականում առաջին հերթին առողջություն, և իհարկե թող լինի հաջողակ տարի բոլորի համար։ Դեկտեմբերի 25-ը կաթոլիկ եկեղեցի նշում է իր ծննդյան տոնը, Քրիստոսի ծննդյան օրն է այսօր, և մենք խորհրդանշական որոշել ենք այսօրը տոնել և ծննդյան տոնը, և գալիք նոր տարին։ Այս միջոցառումը մեր այս տարվա վերջին հանդիպումն
ժամանակն է եւ մենք ամփոփում ենք այս տարին, որ շատ կարևոր տարիներ է մեզ համար, մեր 10-րդ տարեդարձն էր եւ հուսանք 2015-ին կունենանք նորություններ էլի։ Մենք ստացանք պատասխան հայ կանաց բարեկեցության միությունից, որ պատրաստվում են ձմեռային 4-5 ամիսների ընթացքում ֆինանսավորել նաեւ ջերուցումը մեր տարեցների։ Ու այսպես կշարունակվի, շարունակական կլինի։ Սիրելի տարեցներ, շնորհավորում եմ ձեր 2015 թիվը, գալիք նոր տարին և Սուրբ ծնունդը։ Ուրեմն ես աշխատում եմ այստեղ 2005 թվականից, հենց սկզբնական օրերից, առաջին օրերից ես որպես համակարգող անդամագրվեցի այս կազմակերպությանը։ Անհրաժեշտությունը որն էր այդ կազմակերպության ստեղծման, դուք գիտեք, որ հետպատերազմյան տարիներ էին, եւ այդ տարիներին ինչպիսի վիճակում էր գտնվում մեր ժողովուրդը, իհարկե դուք հասկանում եք, սոպ, նեղություն, եւ այդ ժամանակ մեր կազմակերպության ղեկավարը Գոհար Հովհաննեսյանը գրեց Հայ կանանց բարեկեցության միությանը, որը գոյություն ունի 1915 թվականից, որոնք անընդհատ օգնում են կարիքավոր մարդկանց, այդ թվում ամենաշատը հայերին իհարկե, որոնք 15 թվականի զոհերն էին, և արդեն 10 տարի է այս կազմակերպությունը գործում է, և ինչքան որ մենք տեսնում ենք, տարեց տարի աճում և բարգավաճում է այս կազմակերպությունը, և լավ կլիներ, եթե չլիներ կազմակերպության անհրաժեշտությունը, բայց իհարկե դուք եթե հարցնեք մեր տարեցներին, միայնակ տարեցներ են, որոնք միայնակ են ապրում կամ իրենց երեխաները ապրում են օտար երկրներում, հեռու երկրներում, նրանք չեն կարող իրենց ծնողներին, մայրերին, միայնակ մայրերին կամ հայրերին օգնել։ Կազմակերպվեց այսպես, սկզբում 175 հոգի էին, հետո դարձան 200 տարեցներ, և մինչև այժմ էլ, երբ որևէ մեկը կյանքից հեռանում է, դրանց փոխարեն մտնում են ուրիշ, ուրիշները, նորերը։ Մենք ունենք 200 տարեց, որոնք բնակում են Ստեփանակերտում, մենք ներկայացրել ենք նոր ծրագիր ընդարձակելու համար, բայց առայժմ չունենք դրական պատասխան։ Բայց կարևորը, որ արդեն մենք մի քիչ ավելի կունենանք բյուջետային ավելի մեծ հնարավորություններ, կարողանանք ջերուցման ծախսերը հոգալ, դա արդեն մեծ հաջողություն է։ Սովորաբար մենք կարողանում ենք տարվա ընթացքում կատարել այն մինիմալ պահանջները, որ մենք դրել ենք մեր առջև, բայց այս տարին համեմատ անցած տարիների հետ ավելի բարեբեր էր, մենք ստացանք մի քիչ ավելի մեծ ֆինանսավորում, քան նախորդ տարիներ, կարողացանք և բոլոր սոցիալական բժշկական ծառայությունները ամբողջովին իրագործել, ինչպես նաև տոնակատարությունները, որ նաև մեզ համար նշանակալից է։ Ու բոլորը բարեմաղթում են միմյանց, լավի ու հոգատարության սպասող այս մարդկանց ցանկությունները նույնքան անկեղծ են, որքան նրանց բարին հայցող հայացքները։ Նոր տարին իր նոր գեղեցիկ ամեն ինչով, բարիքներով, լի ու առատ բարիքներով, թող մեր ժողովրդին միշտ ապավեն լինի։ Ով բունություն, քեզնից կխնդրեմ, որ մեր հայ ժողովրդին միշտ բարություն անես, և քո մեջ ինչքան լավն ունես, նրանց պարգևես։ Բոլորի երազանքները նոր տարում 2015-ին թող կատարվի, թող խաղաղություն լինի առաջին հերթին, պատերազմը չլինի, մենք պատերազմը տեսանք, և հայրենական պատերազմի մասին խոսում էին, մենք ծնված չենք, նույնիսկ այնպես էին մեծերը ասում, ծիծաղում էինք, բայց մենք տեսանք այդ դառը օրերը, մենք սովածել մնացինք, հրետակողության տակ ընկանք, ռմբահարման տակ ընկանք, գնակողության տակ ընկանք, մեր մեջ ուժ գտանք, պայքարեցինք ու հաղթեցինք։ Երբ մենք հավաքվում ենք, շատ մեծ ուրախությամբ, ինչքան էլ վիրավորված, ինչքան էլ նեղված լինենք, բայց որ ներկայանում ենք այս հիմնարկը և տեսնում ենք տնորենին, իրա ուրախ, իրա ժպիտ երես
աչկերը փայլուն, մեզ համար դա շատ-շատ մեծ ուրախություն է։ Ամեն ինչ մոռացվում է, ու անդադ մենք ուզում ենք, որ լսենք միայն ու միայն լավն ու բարին։ Կուզենայի, որ բոլորին ցանկանայի այն բաները, որոնք իրանք են ուզում։ Ու ես այդքան բանը գիտեմ, որ բոլորը ուզում են լինեն ողջ, առողջ և երջանկություն, ուրիշ ոչ մի բան։ Իսկապես տարին այնպես աննկատ է անցնում, որ տարեվերջան այս պահն էլ բաժանումի անսպասելի ու հանպատրաստից է ստացվում։ Բաժանում չասեմ, ասեմ մինչ նոր հանդիպում նոր տարում, թող բարու ու երջանկության տարի լինի։